տային լինի ընդրությունը գաղափարական եւ ծրագրային ասենք հիմքը ոչ թե տիմնի իրար վրա ցեղ շփրտել են որ զուգահեռ 4-5 հոգի խոսում են չգիտեմ տես բանավեճերել է եղել բացարձակ անընդունելի է 4-7-8% իրար հետ ցեղ խոսելով հերթ չտալով դոշ ծեցելու ինչ-որ բաներ են արել չի կարելի մարդիկ չեն հասկանում որ դա իրենց հեղինակությունը միայն ծում է ամեն ինչի հիմքում անկախ քո կուսակցական շահից պետք է լինի պետական շահի դիտակցում եւ պետական մտածողություն այսքան բանը պետք է սա